Ողջույն բոլորին, սիրելիներս, այսօր ապրիլի 25-ն ա, Հայկոյիս ծննդյան օրն ա, Հայկոս դառնում ա 19 տարեկան։ Ծննդյան վլոգը հենց այստեղից եմ նկարում, հիմա կտանենք հյուրասենյակ տորթը, Հայկոն մոմը կփչի, նվերները կստանա։ Այնուհետև դրանից հետո կգնանք մեր սիրելի չինական ռեստորանը և այնտեղ կշարունակենք ծննդյան օրը։ Այստեղ արդեն պատրաստում եմ ծննդյան սեղանը, նվերներն ենք բերել, Գայանչիկը Հայկոյի համար նախընտրած պրոտեինով քաղցրավենիքներ ա գնել, այն մեծ տուփի մեջ փոքր տուփով նվեր ա, որը Հայկոն ընդհանրապես չի սպասում, դա իր համար մեծ անակնկալ ա, իսկ այս փոքրիկ տուփի մեջ գումարի տեսքով նվեր ա, իրեն այդ գումարը հարկավոր էր, որպես ինքը անիմացիաներ պատրաստելու համար մի ծրագիր գնի, ինքը իր ծննդյան օրվա հետ կապված այդ էր ուզել նվեր, ես էլ նախընտրեցի ավելի լավ ա գումարը նվիրենք իրեն, թող ինքը իր նախընտրած այդ ծրագիրը գնի։ Այդպես, սիրելիներս, հիմա Հայկոն կբացի նվերները, դրանից հետո կգնանք ռեստորան։ Հավատա քեզ, հավատա քեզ, սեր կատես, կնկատես։ Հավատա քեզ, հավատա քեզ, սեր կատես, կնկատես։ Ու հիմա տաք են բոլորի սրտերը, բաց են հենց քեզ համար այսօրը, սրտում կպահես դեռ շատ։ Ու հիմա կասեր, ու հիմա սիրտս քեզ կասեր, հավատա, որ կյանքը դռներ ա բացելու դեռ շատ։ Այսօրը երազի նման է, անիրական է, ու Շնորհավոր։ Մի հատ ես էլ էլի ափսե վերցնեմ։ Հա։ Օ, այդ համովներն ա։ Հա, ձուկ ա։ Ձուկ էր էսի, Գայանչիկ։ Ահա։ Լավն ա, համով ա։ Իմն էլ ա համով, guten Appetit, իմ աղջիկ։ Շնորհավոր ծնունդ։ Դե համ ինչ ես վերցնում։ Էդ ինչի միս ես վերցնում։ Տավար։ Հա, տավար, այս ասի կենգուրուն ես վերցնում։ Ինձ էս ա, ես դե իմ սերից ոչ մի բան, հա։ Այ մեկը քանի քեն ես, ո՞րն է։ Հեսա, նայ, դու սրանից հիրշը չես ուզում։ Հիրշը, հա, ո՞րն է, ո՞րն է։ Նայ, եղնիկի միս, նապաստակի, հենա, վերևինն ա նապաստակը։ Հա, զեբրան ա մեկ էլ, հավն ա, սովորական։ Նոր ստե ուկրաինացիներ կան, շշկռվել ա, էն զեբրայի միսն ա վեկալ, էն դից ասին, էդի զեբրա ա երեխեքը։ Շուկուր դրեց։ Գնացինք, լավ։ Այ, այ, ցեզի ձուկը ցույց տամ, որ Տեղը։ Տեղ չկա մեր։ Դու կերել ես անգամ հայ։ Էդ էր, ուրիշ մնացածը սունկ ա։ Հայկո ամենահետաքրքիրը։ Լավը չի։ Հələ մի հատ տայր ես է փորձեի։ Սիրելիներս, Հայկոյի ծնունդից անցել ա մի քանի օր, այստեղ քույրիկենքս են մեզ հյուր եկել, երեկ են եկել, երեկվա օրը չենք նկարել։ Այսօր էլ օրվա կեսից եմ միացել, առավոտյան արթնացել ենք, նախաճաշել ենք, հիմա էլ ընկել ենք ճանապարհ, գնում ենք Էկենֆյորդե քաղաք։ Ինչևէ, սիրելիներս, հասնենք տեղ, այնտեղից նորից կմիանամ ձեզ։ Նշում է լույս ա տալիս։ Դե Այ գնամ ջուրի մոտ։ Եվ ես բաներն եմ։ Եվ ես կենդանիներն եմ։ Հա։ Ու այնտեղ։ Հատա գտնի։ Արի գնանք։ Այնտեղ փոքր բալեներն են գալիս։ Հա։ Էս էլ այ վայ Հա, հանի։ Հələ դրանք ստե քվալ է կա։ Ահա։ Հովես, ինչ հովես է։ Հələ նա ինչքան մուշել կա։ Լսի, բայց ստե քվալը չկա այս ժամանակ, թե մի քվալը։ Դրանից առաջ չգնաս, օքեյ։ Ոյ, էս ինչ սառն էր։ Էս տարվա առաջին ծովը մտանք։ Was hast du da aufgefüllt? Und ich habe Steine für ihn gesammelt, die er da reinwerfen kann. Կեղտոտ ա։ Kannst du auch da spielen. Ինձ հավես ա։ Չէ, էս ցրտին չկա բան։ Մեդուզա։ Էս ծովում միշտ մեդուզա լինում ա, բայց էս պահին չկա։ Մնացածը չկան, լավ, մենք էլ ելնենք, ցուրտ ա, է։ Նենց շոգ էր, ասինք հեսա խեղդվելու ենք շոգից։ Ճիշտ ա, ծովում լիքը մարդ կա, բայց դե լողալու չի, ճիշտ ա, ջրի մեջ էլ կան մարդիկ, բայց լողալու եղանակ չի էլի։ Դա արի։ Գնանք ավազով, հը։ Մաման չի թողում, սաղ թռչել ես քեզ։ Ինչ ասեմ մաման։ Դա ես, բայց մարդիկ իրանց շորերով են, բայց իրանք իրանց հետ փոխող շոր ունեն։ Դու չունես փոխող շոր։ Սենց ես եկել։ Դրա համար չստերդ մամայի մոտ, ա։ Չստերդ էլ գնա վեկալ, արի ավազով քայլելով գնանք պապայինց մոտ, որ գնում ենք այս ուտելու հիմա։ Նայ վիճակը։ Ինչի ես ջղայնացած։ Ում վրա։ Մամայի վրա ինչ արե մաման։ Որ չի թողում մտնես ջուրը, որ հիվանդանաս, հիմա գնում ենք նստենք կաֆե, այս ուտենք մի հատ։ Հետո կգնանք մի հատ էլ ուրիշ ծով պիտի գնանք, ընդ տենանք ինչ քվալե կա։ Ստե չկա քվալե։ Լավ թռչեցինք, չէ՞, դա մեր ոտերը։ Հերիք էր այդքանը։ Հը։ Թե դժգոհ ես։ Մի հատ էլ բան ենք գնում հեսա, Գլյուքսբուրգ էլ ենք գնալու, այնտեղ էլ կա ծով։ Գիտես։ Բայց հələ նայ ինչքան մարդ կան։ Հա, ստե լողանայ։ Լսի, գիտես երբ կգաս ստե լողանալու, երբ որ իսկական շոգ կլինի, այդ ժամանակ մենք բոլորով կգանք ստեղ։ Նայ սիրուն ա Դավիթ ծաղկելու։ Դավիթ, հա, դու արի իմ կողքով արի, դու շատ ճիշտ ես անում։ Նայ սիրուն ծաղկել ա։ Հա։ Լավ ես, Դավ։ Զգացվում ա։ Հələ նայ ինչ կա ստե բանի, այն որ նավի համար ա, լարի նայ, եսի գցում են ջրի մեջ։ Նայ։ Եսի գցում են ջրի մեջ, որ նավը մնա։ Տեսար ջրահարսին, դավ։ Նայ, հենը, արի այնտեղ մեծ ջրահարս է։ Հիմա մի հատ էլ այս մասը նկարենք ու գնանք։ Դուրս գանք ծովի մոտով, գնանք։ Օ, այս ինչ սիրուն ա ծաղիկները։ Էս ծաղիկները, նայ, այս սրանք, նայ, ինչքան սիրուն ա։ Ո՞ր ջրահարը։ Հես ա ջրահարսը, չես տենում։ Վրա։ Չգիտեմ, հələ նայ ինչ սիրուն ա։ Արի մի հատ այս արձանը նկարեմ հələ։ Հիմա մի հատ այստեղից դուրս ենք գալիս, հա։ Ինչ այս ես ուզում դու, վանիլ է այս։ Դու են բլաուիշ չես սիրում։ Վանիլը, դե գնացինք վանիլը այս ուտելու։ Դա ով ինչ սիրուն, օխ, ես ասեցին գար։ Դա ով ինչ սիրուն ա կապույտ ջուրը։ Սիրուն ա, չէ։ Հա, բայց ցուրտ ա, նայ, մարդ չկա մեջը, ոչ մեկ չի լողանում, նույնիսկ քվալե չկա մեջ, այնքան ցուրտ ա։ Բայց ոտերներս թրջեցինք, չէ՞, մի հատ այնպես թեթև։ Հա։ Հելիկոպտեր, յա։ Ես չեմ տենում, չի երևում, չնկարեց։ Գիտես հելիկոպտան հայերեն ոնց ա։ Ուղղաթիռ։ Դժվար ա, չէ՞։ Լավ ա, նայում ես, ինչքան նավ կա, դա։ Բայց զգուշ, արի էս կողմ, հա։ Հələ էս նավի վրի լույսերը, հələ նայ ինչ սիրուն ա։ Տեսար։ Մինչև հասանք պաղպաղակ ուտելու, երեխեքը սովածացան, երեխեքին էստեղ բուրգերներ պատվիրեցինք, մենք էլ եկանք էստեղ սուրճ խմելու և պաղպաղակ ուտելու։ Մենք կուտենք, սուրճը կխմենք, իրենք իրենց բուրգերները կուտեն, դրանից հետո կմիանան մեզ, իրենց համար էլ պաղպաղակներ կգնենք։ Այդպես, սիրելիներս, մեր Էկենֆյորդեի անցկացրած ժամանակը այսքանն էր, էստեղից հիմա գնում ենք դեպի Շլեզվիգ, Շլեզվիգի շլոսն ենք գնում, թագավորական պալատը, այնտեղ շատ գեղեցիկ այգի կա, գնանք այդ այգիում պիկնիկ անենք, որովհետև մեզ հետ նաև ուտելիքներ ենք վերցրել։ Այդպես, սիրելիներս, գնացինք Շլեզվիգ։ Հիմա եկել ենք ստեղ պիկնիկ անենք, Դավիթս գնդակ ա խաղում։ Մերոնք բոլորը գալիս են։ Ստեղ ջուրն ա, ստեղ նաև կարապ կա, շատ հավես ա, Շլեզվիգի շլոսն ենք եկել, հենա շլոսը։ Բադիկները, ինչ հավես ա, մնում ա կարապին գտնեմ, ստեղ լիքը կարապներ կար նոր, բայց էս պահին էլ չկա։ Հիմա մի հատ պիկնիկ անենք ու գնանք մի քիչ քայլենք, ման գանք։ Մենք արդեն տանն ենք, երեկոյան ընթրիքն եմ պատրաստում, աերոգրիլով խորովածն եմ անում, խոզի մսերն եմ տապակում։ Բացի դրանից, այս ապարատի մեջ նաև պատրաստելու եմ հավի քյաբաբները։ Դե ինչ, սիրելիներս, շատ քաղցած ենք, գնացինք ընթրելու։ Այստեղ մեզ մոտ հաջորդ օրն է, նորից ուղևորվում ենք, այս անգամ Գլյուքսբուրգ, քանի որ երեկ Դավիթին խոստացել էի, որ այսօր էլ պետք է գնանք Գլյուքսբուրգ, ինքը անպայման պետք է ծովում լողանա։ Այսօր մի քիչ պատրաստված ենք գնում, Դավիթին փոխնորդ շոր ենք վերցրել, երբ որ թրջվի, շորերը փոխենք։ Այդպես, սիրելիներս, մենք արդեն հասել ենք Լյուքսբուրգի այն ծովի հատվածը, որտեղ որ դիմացի ափը Դանիան է, հենց հասնում ենք այստեղ, մեզ մոտ մեր հեռախոսի վրա ռոմինգ է գալիս, բացի դրանից գալիս է, որ բարի գալուստ, դուք Դանիայում եք, իրականում Դանիայում չենք, այս սահմանը Գերմանիան է, ծովի այն մյուս ափը, որ երևում է, հիմա կգնանք ցույց կտամ, Դանիան է, բայց սա իսկական լողափը չի, ուղղակի գալիս ենք այստեղ մի փոքր նայենք, այստեղ գեղեցիկ տարածք է, դրանից հետո կգնանք իսկական լողափ, որպեսզի Դավիթը այնտեղ մի քիչ լողա։ Շատ բլոճներ կա։ Էս գետինին ինչ էր։ Չէ, չտեսա։ Դինոզավր էր էդի, հատ էլ բլոճ չէր։ Դավիթ, էդի Հայկոյի տեղն է, չէ, էդի չի, ստե էր, ոնց որ Հայկոն միշտ գալիս էր, այստեղ բարձրանում, նկարվում էր։ Փոճու ժամանակ։ Իրենց հիմիկվա ժամանակվա նկարում է, հատ էլ Այստեղ ինքը միշտ գալիս էր, որ պուճուր էր, բարձրանում էր, այդտեղ նկարվում էր։ Կամ իմ վրա, ստից փախնել եմ, ոնց փախնել եմ դուր։ Вообще, ձեր ամուսինները ո՞ր են։ Է, այնտեղ են, հեն, բայց չեն, ուրիշներն են։ Դրանցիկ։ Դավ, ստե չենք լողանում, էդ մենք իսկական ծովում լողանանք։ Նայ, ջուրը հետ է գնացել։ Անես թեթև, ոայ, չէ լավ, ցեխ, այլ չեմ գալի առաջ։ Լարի մուշերները նայ, դա։ Ինչ թե։ Մուշեր։ Հեսա գնում ենք այն մյուս ծովում լողանանք։ Գիտես չէ, Էլենա, այս դիմացը Դենեմարկն է հենց։ Դանիանը։ Հələ շնեք ես, կթե թե քար։ Schneckenhaus։ Իս ինչ տեսակի շնեք ես կթե, սրանից չկա ստեղ։ Արա, այս մարդը ոչ մի բանից չի վախենում, չէ՞։ Չէ, ինքը չի։ Ինքը վախ չունի։ Schneckenhaus կա։ Դավիթ, հեսա արի։ Schneckenhaus այդ է։ Հələ, հա, ճիշտ է, մեծ է։ Հեսա, այս։ Հա, ինչքան շատ կա։ Ես մուշելներն եմ հավաքում։ Դու մուշել ես հավաքում։ Քլապ մուշել, հələ նայ։ Հա, քլապ է։ Հա, բայց ցավոք է որ։ Գնացինք։ Հա, ջան։ Մուկուշ, նայ։ Նա ինչ բաներ են։ Արա, հեսա գնում ենք այն իսկական տեղը։ Ահա։ Շատ լավն է, գնում ենք հեսա։ Մուկուշ, նայ ինչ բաներ են գտել։ Շատ լավ բաներ է։ Հիմա հեսա այստեղով հետ բարձրանում ենք, գնանք այն լավ տեղը։ Մուկուշ ասում է, որ շատ լավ բաներ գտեք։ Գերա պապի ֆյանգլը հետևի գալի։ Հա։ Պապի մոտ էր նայում։ Քեզի տենց էր նայում։ Մեքենայով եկանք Լյուքսբուրգի իսկական լողափը։ Մեքենաները այստեղ կանգնացնում են, ոտքով մի քիչ գնում են, այն ծառերից են կողմ ծովն է գտնվում։ Սարք է։ Եկանք Օսեն էլի։ Մուկուշ, նայ, իրանք էլ ունեն այս գնդակը, թարը մենակ ուրիշ ֆարբ։ Հա, ճիշտ է։ Դե մեծ ինչքան մարդ կա էլի եկել են լողանալու, այսօր տաք է։ Դիր կոշիկները, դիր այդտեղ, գնանք ջուրը, արի դավ։ Հա, մեզ ինչ հավես ա, դավ ստեղ։ Ջանի։ Ջուրը բան չի, չէ՞, տեն շատ սառը չի, բայց լողանալու էլ չի, սենց ոտերներս կարանք թռչենք, այսպես Դավիթ։ Հիմա որ գնաս դպրոց ասելու ես, որ գնացել ես Օսցե։ Հələ։ Քվալե, քվալե կա, չկա ստե։ Ստե շատ ա լինում քվալե, բայց հիմա քվալեի սեզոն չի։ Դու ինչ էիր ասում, ալգե, ալգե էիր ասում, ինչ էիր ասում։ Չէ, նոր, որ բան էիր քթե։ Քվալը։ Ա, քվալե չէ, նոր։ Ուրիշ բան է։ Շատ լավ։ Գնացի։ Տղերքը գնացին քուր ջան, մեզ թողեցին ստեղ եւ գնացին կոֆե խմելու միտեղ։ Հələ հələ գամ ինձ էլ ցույց տուր։ Հա, հա։ Փակվավ, մեջ մնաց։ Փակվեց, ասում է, մեջը մնաց ար։ Գլյուքսբուրգի ճանապարհին կա մի գեղեցիկ անտառ, այդտեղ պիկնիկ անելու տեղ կա, հիմա գնում ենք, որպեսզի այդտեղ պիկնիկ անենք։ Էլի ուտելիքներ եմ բերել տարբեր, այստեղ բլինչիկ եմ տապակել, քյաբաբներ եմ պատրաստել։ Մի խոսքով, էլի մեր համար մի հատ պիկնիկ կանենք, մի փոքր անտառով կզբոսնենք, այնուհետև կգնանք այս անգամ Գլյուքսբուրգի շլոսը, էլի շլոսի այգին շատ գեղեցիկ է, կգնանք մի քիչ էլ այնտեղ ժամանակ կանցկացնենք ու կգնանք տուն։ Էլեն, բարև, լավ ա։ Ժավել պետք է գնանք առնենք, բայց Free։ Հիմա էլ գնում ենք մի փոքր անտառով զբոսնենք ու նոր կգնանք արդեն շլոս։ Այն տղա։ Լավ ա, դա հավես ա անտառում, հələ ինչ սիրուն ա։ Ինչ սիրուն ա անտառը։ Կանաչել ա։ Երկու օր արև արեց, ամբողջ ծառերի տերևները բացվեցին։ Այսինքն որ թեքվենք, մի հատ շրջան ենք տալիս, ղունդվեկն ա, էլի, ու նորից դուրս ենք գալի մեքենայի մոտ։ Վազի, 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 վազի։ Զգուշ, այնտեղ ջուր ա, տեսել ես, չէ՞ դա։ Հա, ջուր ա, եւ ճանճի ջուր ա։ Լսի, անտառը հավես ա, չէ՞։ Հավես ման ենք գալիս, հա։ Լավ ա անտառում։ Հա, հա, եւ միտեղ կա զում, բայց եքենայի մոտ է, ես զումպի մեջ է գցան եղել։ Ինչի մեջ։ Ես հիմա շտոկ կար, այնտեղ զումպի մեջ, ու դա ու շտոկը մի քիչ զինկն էր, շատ շտոկ էր, ու միջը գետին էր եղած, ու դա վրան աղայքն է արել։ Հա։ Կուզես։ Մենակ իմ մամերը օգնի, հիմա մենք երկուսով էինք մենք վազ ենք։ Արի հələ, մի հատ այս ճյուղիկի վրա նստի, քեզ նկարեմ։ Վախ կամաց, զգուշ, վայ, զգուշ, այդ է նստի։ Մենակ մեջքի վրա չգնալ։ Իս ինչ սիրուն ես դու, չհելնես հələ։ Կամաց արի, չընկնես դե։ Շատ սիրուն նկար դուրս եկավ։ Տենանք ոնց են գալի։ Էս կողմով եք գալիս։ Չեն լսում ես։ Հա, լավ, սենց են գալի, արի մենք գնացինք, տեսանք արդեն։ Վան Տեղոնգի ժողովուրդն են, Դավիթ։ Շատ լավ ա։ Հա։ Շատ լավ ա անտառը։ Ես մենք կարող վեճ շվայներ ենք։ Լսի, բա լես անտառն է, սիրուն ճանապարհ ա դեպի վերև, բայց սենց չենք կարա բարձրանանք։ Ոյ, ինչ էլ արև ա, ես արի այստեղ նկարեմ։ Բա մենք հաուս ենք գնում, տեսել եմ, որ վեճ շվայն ենք գնում։ Հա։ Հա։ Եկար։ Այս Վան Տեղունգի ժողովրդին։ Հա, ի՞նչ ա եղել։ Արջին չես տեսել։ Դե մի քիչ խորանանք, որ տենանք, փախավ արջը։ Դավիթը հիմա ուզում է արջին տենա, եկել էր արջը, բայց փախավ, մեզ տեսավ, վախեցավ։ Բայց հիմա դու արջ ես ուզում տենաս, թե գայլ։ Դու որը կուզես տե։ Ինչի՞ց ես սենց բանում։ Ժողովուրդ ջան, արդեն Գլյուքսբուրգի թագավորական պալատում ենք, մեր հետ պաղպաղակներ ենք գնել բերել։ Հիմա թագավորական պալատի մուտքի մոտ այսպես գեղեցիկ նստարաններ կա լճի ափին, կնստենք այստեղ պաղպաղակները կուտենք, կհովանանք, կզովանանք, այնուհետև կգնանք այգին ուսումնասիրելու միասին։ Ոյ, ինչ սիրուն են։ Սենց սիրուն թագավորի պալատն է ստեղի։ Էս իմ ամենասիրուն տեղն է ստեղ։ Բնությունը շատ սիրուն է ստեղ։ Հա, արի սենց գնանք, տնանք կարապին կհանդիպենք։ Այն սիրուն է։ Հիմա գալիս են։ Թող գան մի հատ սենց անցնենք։ Հա, ես էլ գիտեմ, ես հեշտ ձևը գիտեմ, քեզ ցույց կտամ։ Այս սրանք կքաղենք կամ դեղիններով, կամ սպիտակներով։ Օ, այն մյուսները ավելի լավն է։ Այն մի քիչ բարձրները, որ գնանք մեր հայաթինները կքաղեմ, կանեմ քո համար։ Ես գիտեմ, որ այսպես ինձ պետք մենակ մի քիչ կա։ Հեն, են երկու հատ կարապ այնտեղ են, չեն գալիս էլի։ Հա։ Սպասի, թեքեմ դեպի ինձ։ Մեկ էլ եմ ես ոնց սիրուն արեց։ Սիրուն ա, չէ՞։ Շատ։ Քամից մազերս սաղ գզգզվել էր։ Ախի։ Գնացինք։ Muss ich meine Fragen beantworten, kann ich? Քո Fragen-ը ո՞րն է։ Նյու Յորք, թե Ճապան։ Օ, ես ավելի շատ Նյու Յորք։ Ճապան էլ եմ ուզում, բայց ապրելու համար Հայաստան, որ գնամ ապրեմ։ Բայց այդ երկու տեղը չեմ ապրի, ուղղակի Ուրլաուբ կգնամ կանեմ։ Բայց ուզում ես գնաս ապրես։ Ես բանը, ուզեի Ճապան ուրլաուբ անեի։ Ուրլաուբ թե ապրես այնտեղ։ Հա, ուրլաուբ անեմ։ Հա, դու էլ ես ուրլաուբ ուզում։ Հա, ուրլաուբ երկու տեղն էլ ուզում եմ անեմ։ Հա, բայց գիտես, մամա քեզի, գիտես եղել գնել Ճապանի մոտ։ Հա, ո՞րն է։ Այս բանը, որ ուզում ես, Ցենտրոնի մոտ ուտես, քայլելով ուտես, որ պետք է միտը Նստես, նոր ուտես։ Ահա։ Էդի շատ լավ ղեգել է։ Հեն են։ Ժամա բան, Ճապանի մակը ու համը բանը, այնտեղ զիպիլ չկա, որ պետք է զիպլը հետո եկալես։ Հա, հիմա մենք եկանք։ Հոգնած, տանջված բոլորը էլ են, ամենաառույգը ես ու դու ենք։ Գնացինք դե։ Կարապը եկել է։ Նա ինչ անում։ Էլ ինչ անում ես կարապը։ Գել այն թռչունի հետևից էլ եղել։ Ժողովուրդ ջան, մենք արդեն տանն ենք, այստեղ տղաները նարդի են խաղում, մինչ իրենք նարդին կխաղան, մենք կգնանք արագ-արագ սեղանը կպատրաստենք, որովհետև բավականին քաղցած վերադարձել ենք տուն։ Ուրեմն իմ աերոգրիլը, հայերեն ասած ճարպաջեռոցը ինձ փրկում է, շատ արագ է պատրաստում։ Եկել ենք տուն ու արագ-արագ պատրաստել եմ խոզի միս, հավի քյաբաբ այդ նինջայի մեջ, նաև այստեղ պատրաստել եմ մեր շատ սիրելի մեքսիկական ուտեստը և Դավիթի պատվերով գառնելներ եմ պատրաստել։ Գառնելները ամենաշատը ես ու Դավիթն ենք սիրում։ Սիրելիներս, այստեղ բավականին օրեր են անցել, մայրերի տոնն ա, մայրերի տոնի առթիվ որոշեցինք գալ քաղաքում սուրճ խմել, պաղպաղակ ուտել, իսկ երեկոյան հունական ռեստորանից պատվիրեցինք պիտա ջիրոսներ, քանի որ նշեցի մայրերի տոնն ա, այդ օրը ինձ ազատություն էին տվել, որպեսզի ես ոչինչ չպատրաստեմ։ Մի խոսքով, մայրերի օրը ինձ համար շատ լավ անցավ, բացի դրանից գեղեցիկ ֆիլմ դիտեցինք։ Իսկ ես էլ այստեղ իմ մայրիկի գլխավորությամբ շնորհավորում եմ բոլոր մայրերի օրը։ Այդպես, սիրելիներս, այսօրվա վլոգս այսքանն էր։ Վլոգը մի քիչ խառը և երկար ստացվեց, բայց հուսով եմ ձեզ դուր եկավ։ Ինչևէ, սիրելիներս, մնացեք խաղաղությամբ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ անգամ։